Ցավոք արատավոր երևույթը շարունակվում է երբ հիմնական թեման փորձառում շեղել եւ այս անգամ էլ ավանդույթը չխախտվեց խոսվեց ապուրինի ծագման գույքի օրենքի սահմանադրական դատարանի վիճարկման հարցի մասին արձանագրեն հետեւյալը մենք ոչ միայն դեմ չենք ապուրինի ծագման գույքի բռնագանձմանը հակառակը մենք շատ ավելի կողմ ենք ու ավելին ասեմ Եվ դա վերաբերում է թե նախկինին, թե ներկային եւ թե ապագային։ Ավելին, ցանկացած ապուրինի ծագման գույք ոչ միայն պետք է բռնագանձվի, այն, ինչպես դուք հաճախ սիրում եք արտահայտել կոպեկ-կոպեկ հետ վերադարձվի ժողովրդին, պետք է հետ վերադարձվի ժողովրդին, այլ ոչ թե որոշակի պաշտոնատար անձանց կամ չինովնիկների բարեկեցության ապահովմանը։ Եվ այս ուղղությամբ էլ պետք է քայլեր իրականացնենք ու նաև առաջարկություններով հանդես են գալիս սակայն վիճարկվում է ինչը այստեղ է որ դուք փորձում եք մանիպուլացնել կեղծել իրականությունը վիճարկվում է օրենքի եւ իրավունքի գերակայության սկզբունքը ընդամենը 2-3 հարց ասեմ այս մասով դատախազի լիազորությունները ամրագրված են սահմանադրության 176-րդ հոդվածով եւ դրանք սպառիչ են հիմա առաջին հարցը ձեզ Կարո՞ղ եք արդյոք դուք օրենքով դատախազին նոր լիազորություն վերապահել։ Այս հարցի պատասխանը պետք է տա սահմանադրական դատարանը, թե ոչ։ Իդեպ ասեմ, որ ստեղծված սահմանադրական բարեփոխումների հանձնախումբը հենց այս հարցն է, իր կարևոր հարցերից մեկը դարձրել։ Երկրորդը հայտնի իրավունքի մեջ իրավունքի հետադարձ ուժի կանոնն է։ Արդյոք այս կանոնը պետք է պահպանվի, թե չէ։ Գերակա սկզբունքներից մեկն է եւ վերջին հաշվով հիմնավորվածությունը եթե օրինակ առանց արդարացնող հիմքի կարճում է տեղի ունեցել սա այլ ընդհացակարգ է ենթադրում արդարացնող հիմքով կարճումը քրեական գործերի այլ ընդհացակարգ ափսոս միայն այս հարցի վերաբերյալ հաստեցի 2-3 դիտարկման էլ ես ուղղակի դիմելով ձեզ առաջարկում եմ դադարեցրեք այդ կերս եւ իրականության չհամապատասխանող պնդումները վերադարձեք ձեր իսկ հայտարարած քննարկումների տիրույթ